Սա արթիկի քարանկյան ճարապարն է, որով ըստ բնակիչների արակածի ստորոտին մեկ շամուկ է ստեղացած կարկտային շերտը, խառնվելով ձնհալի զանգվածի հետ հեղեղատարով լցվել է քաղաք։ Արթիկի քաղաքապետն ասում է, սելավատարը նորմալ վիճակում է եղել, սակայն չի կարողացել փաստորեն հսկայական ապարաժներին դիմագրավել, ինչը հանգեցրել է սելավատարի խցանման։ Ճանապարհին այլ նպաստող հանգամանքներ են եղել, ապարաժները պոկված զորամիջի արտիկ տուֆի թափոնները, այնտեղ ինչ որ թեթև ենթակառուցվածքներ ձորի վրա։ Եղանակային նման կտրուկ փոփոխություններն արտիկին բնորոշ են, բայց ջրեղեղ քաղաքի պատմության մեջ դեռ չեր գրանցվել։ Արսեն Աբրամյանն է նշում. ներկա պահին բնակիչները հեղեղատարն են մաքրում, եղած տեխնիկան բավարար չի աշխատանքների լիարժեք իրականացման համար։ Հա, դժվար է, չկա, չունենք նման տեխնիկաներ, չունենք, հիմա դասից Ուտի բերեն այդ տեխնիկաները, քաղաքապետին նսել են, քաղաքապետին է զուտ կեշտան, քաղաքապետին այդ մարդը կսե միջոցներ չկա, ոչ բուջեն, փող կա, ոչ է ունենք այդ տեխնիկաները, այսօր տեխնիկաների կեսն է սաղ անատ մարկանց է, որին անի, ես էշտ ամսեմ կել է մակրը չի սեք, ու մարը տուր ես կամ մակրը, ով կուկա կմակրը։ Աննախատեպ ջրհեղեղի առաջին հարվածը Բիչաղջաններն են զգացել։ Հսկայական ապարաժները վարկյանների ընթացքում քանդել ու ավերել են տունն ու գույքը։ Բիչաղջանները հասցրել են ջրհեղեղից փրկել տանը մնացած իրենց շանը։ Հյուրասենյակի ու ննջարանների փոխարեն քարաբեկորների վիթխարի կույտեր են մնացել։ Միայն սրբապատկերների այս անկյունն է կանգուն։ Սա մեր հյուրասենյակն է եղել, որ արդեն կապիտալ վերանորոգման արդեն ենթակա է։ Մենք արդեն կապիտալ վերանորոգին ենք պատարոգման։ Այս կոմից է ջուրի հիմնականը եկել, դուռը, դուռը սկսել է բացել է, այս կոմից էս քար, մար, այս քարերը, սա էս դեռնից ու լուսամուտից են եկել։ Այս կոմից եկել, այսպես ջուր լսել, նայեք, ջրի մագարտակ, այս մագարտակով ջուր կեշտար տան մեջից։ Ես այսօրվա օրը մենք դուրսն ենք մնացել ամբողջությամբ տնով, գույքով, կահույքով, տեխնիկայով, էլաս չելած ապրուստով, ոսկեղեն փող, եսիմ, ամեն ինչը ջուրը տարելա։ Մինչև գիշեր ժամը 2-ը դուրսն ենք մնում, այնտեղից հետո գնում ենք մեր 2 ժամ մեր բարեկամի տունը, առավոտ 6-ին, 5-ին գալիս ենք։ Արթիկի ջրհեղեղը 41 տուն է վնասել, 12-ը գնահատվել է որպես առաջնային կարգի տուժած։ Հիմա փորձում են այս բնակիչների փոխհատուցման խնդիրները լուծել։ Առաջարկվել է վարձով բնակարաններ տրամադրել քաղաքապետարանի կողմից, մինչև միջոցներ կգտնվեն անօթևան մնացած բնակիչների խնդրի հիմնական լուծման համար։ Այս տիպի աղետները արթիկի համար որպես կանոն հետևանքների վերացումը ժամանակի պահանջում, պետք է մի քիչ համբերենք։ Վնասի չափը դեռ ամբողջապես հստակեցված չէ, նաև չի տրվել ամենակարևոր հարցի պատասխանը, թե աննախատեպ ջրհեղեղի պատճառ իրականում ինչն է հանդիսացել։ Այս մասին միայն վարկածներ են դեռ շրջանառվում։ Արտիկի ջրհեղեղի վնասը բարեպաղթաբար նյութական է, մարդկային կորուստներ չեն եղել։ Կիմայոշացյան Սամվել Պողոսյան, Օրագից։